Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը Գազպրոմ Արմենիային է ուղարկել իր հարցադրումները ընկերության ներկայացրած հաշվարկների մեծ փաթեթի վերաբերյալ և սպասում է պատասխանի։ Անդրադառնալով գազի գնի շուրջ բանակցությունների փուլին, ազատության հետ զրույցում տեղեկացրեց էներգետիկայի և բնական պաշարների նախարար Գարեգին Բաղրամյանը։ Երկրորդ ոնց որ էտապով կներկայացնենք պարոն փոխվարչապետի մոտ քննարկման, ես որ կլինեն որոշակի արդյունքներ, արդեն կանրայնացնենք։ Բանակցություններն ասված նստեյության այն մոդելային հաշվարկներն են, որոնք հնարավորություն են տալու Գազպրոմ Արմենիային իր տնտեսումների հաշվին չբարձրացնել գազի գինը սպառողների համար։ Բոլորը համոզված կլինեն, որից է ավելորդ ծախս և որևից է ավելորդ ներդրումներ չեն իրականացվում ընկերությունում, այսինքն այն ինչ որ վճարում է սպառող անմիջական գնում է այդ եղած մեր համակարգի ընթացիկ վիճակը պահպանելու և ավելի լավացնելու։ Հունվարի 1-ից սահմանին 1000 խորանարդ մետր գազի դիմաց Հայաստանը վճարում է $165 նախկին 150-ի փոխարեն։ Չնայած այս փոփոխությանը Հայաստանի իշխանությունները վստահեցնում են 2019 թվականին գազի գինը սպառողի համար կմնա նույնը։ Նախարարն ասում է, հաշվարկները միտված են նրան, որ Գազպրոմ Արմենիայի խնայողությունների և օպտիմալացման արդյունքում սպառողի համար թանկացում չլինի ոչ միայն 2019-ին, այլև ավելի երկարաժամկետ կտրվածքով։ Կա այդ պայմանավորվածությունը, որ 19 թվականին սպառողների սակագներին դա չի անդրադառնալու։ Այսինքն բանավոր պայմանավորվածությունն է հիմքը, ճիշտ եմ հասկանում։ Այո, այո։ Իսկ 19-ից հետոյի վերաբերյալ բանավոր պայմանավորվածություն չկա։ Հետոյից վերաբերյալ այնքան անորոշ դեռևս թվեր կան, որ միջև դրանք որոշակյություն չլին, նաև այդ մոդելային հաշվարկների արդյունքում մենք պետք է փորձենք, որ որոշակի կանխատեսելի դարձնենք հետագա սակագների գնագույնը։ Գազպրոմ Արմենիայի մոտ ստեղծված իրավիճակը դժգոհության առիթ չի հանդիսացել, այդպիսի բարձրաձայնումներ չեն հնչեցրել ձեզ մոտ։ Ոչ, Գազպրոմ Արմենիան էլ ամբողջ ըմբռնումով մոտենում է և բոլոր հաշվարկները պատրաստական ներկայացնում է, նույնիսկ բոլոր են հնարավոր օպտիմալացման և հնարավոր խնայողությունների աղբյուրները ինքը նույնպես շատ բաց տափանցիկ քննարկում է այդ հաշվարկների ընթացքում։ Բանակցությունների ավարտի վերջնաժամկետ նախարարը դժվարանում է նշել, մինչ այդ հորդորում է ճիշտ համեմատություններ անցկացնել և ավելորդ սպասելիքներ չառաջացնել։ Օրինակ, տարիներ շարունակ խոսվել է այն մասին, որ գազի գինը սահմանին շուրջ կրկնակի էժան է սպառողին վաճառվող գազից։ Սահմանից մինչև բնակիչ հասնող հատվածում տնտեսումներ անելու հարցինի պատասխան Բաղրամյանը շեշտադրում է, սահմանի գինը առանց ավելացված արժեքի հարկի է։ Որ օպտիմալացումից կարող խոսալ, պետք է խոսանք ընկերությանը մնացող մարժան օպտիմալացնելուց։ Նախ պետք է հասկանալ ընկերության մարժան ինչքան է, այսինքն երբ որ գազը մտավ Հայաստան, ընկերությանը հանած հարկերը, բոլոր այդ բաները կորուստներ ներառել մոտ $60, այսինքն խոսքը կարող գնալ այդ $60 էժանացնելու, կրճատելու, խնայելու մասին միայն։ Ինչ վերաբերում է վարչապետի առաջիկա այցին Իրան, էներգետիկայի և բնական պաշարների նախարարը նշում է, որ օրակարգում կլինի նաև էներգետիկ հարցեր։ Այս պահին Իրանի հետ գազի արկովաճարկ չկա, որովհետև չունեն կոմերցիոն ավելի գրավիչ առաջարկ Իրանի կողմից, բայց եթե լինի, միանշանակ կդիտարկեն։ Եթե առաջարկ ստանաք ավելի շահավետ Իրանից, ինչը նախորդ տարիներին դեսպանը պարբերաբար պնդում էր և կար կարծիք, որ զուտ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով չէին արձագանքում Հայաստանը Իրանի այս առաջարկին, հաշվի առնելով իշխանափոխություն այս առումով մոտեցման փոփոխություն, կարող ենք տեսնել Իրանը որպես ավելի մասշտաբային առումով այլ ընտրանք դիտարկելու։ Այսօրվա գործող օրենսդրությունը հնարավորություն է տալիս նույնիսկ, որ օրինակ, ջերմակայանը ինքը, եթե ունենա որոշակի գործընկեր, որը ավելի էժան գին կառաջարկի, ինքը ինքնուրույն ստանա ներկրման լիցենզիա, օրինակ, Իրանից ներկրի գազ։